ես ռամարիես կխնդրեմ իրականում, որ մեր կլասիկ պատգամավորում, որ մտնում է լայվ, միջով լայվ մտնելը, ես շատ կուզենայի, որ ինքը միած զանգեր մեզ, որտև երբ ինքը լայվ մտավ, այդ նույն վարկյանը մենք հարց էինք լուծում ու կարանք իրան տեղեկացնենք մենք ինչ քայլեր ենք անելու ու ինչ արդյունքի դա կբերեր։ Կուզենամ մի քիչ խոսամ ներդրումների մասին, համ ներդրումները, որ ուղիղ փող կապված են քաղավիացիայի հետ, կոմիտեի հետ եւ ընդհանուր մեր պետության համար կարևոր ներդրումներ։ Որ կարողանանք թռիչքային անվտանգությունը ամենաբարձր մակարդակի ապահովենք, շատ կարևոր է կրթությունը։ Հաշվի առնելով, որ մենք այն պետությունը չենք, որ կարանք աջ ու ձախ փող ծախսենք, շատ կարևոր է եղել, որ մենք կարողանանք անվճար տեղեր գտնենք տարբեր ավիացիոն դպրոցներում, համալսարաններում եւ այլն։ Ու այն արդյունքը, որ ես շատ եմ ճանապարհորդել, վերել նրան, որ օրինակ Սինգապուրի ավիացիոն ակադեմիան անվճար կրթություն ամես տրամադրում, քաղավիացիան Չինաստանի անվճար կրթություն ամես տրամադրում, ԵՆԱԿ-ը, որ շատ ուժեղ դպրոց է Ֆրանսիայում, Թուլուզում, անվճար կրթություն ամես տրամադրել։ Միաժամանակ ես կարողացել եմ ներգրավեմ շատ ուժեղ մասնագետներ Հայաստան, ես վերջերս եկել էր Landvix-ը, ինքամնա ուժեղ աուդիտորներից է աշխարում, աշխատում է միջազգային քաղավիացիայում, ինքը ասել է, որ անվճար իր բոլոր ծառայությունները կտրամադրի մեզ։ Ինքը երբ մի քանի օրով գնում է եւ իր խորհուրդները տալիս է, 10-20-30 հազար դոլար է նստում դա կառավարության վրա, ինքը որևէ սահմանափակում չի տվել մեզ ամբողջ տարին, քանի տարի եթե պետք է, ինքը մեր կողքը կանգնած մեզ կաջակցի։ Միաժամանակ քաղավիացիան Սինգապուրի ասել է, որ կուղարկի դելեգացիա մեր մոտ, որ կոնկրետ օդանավականի անվտանգությունով կզբաղվի, այսինքն հասկանանք ինչ խնդիրներ ունենք, ոնց կարենք այդ խնդիրները լուծենք, էլի անվճար։ Այս վերջերս Ջո Սուլտանան ա եկել, որ ամենաուժեղ մասնագետներից է նավիգացիայի մասով, ինքը Եվրոկոնտրոլում ամենաբարձր պաշտոն ունի, այսինքն ինքն ա կառավարել ամբողջ օդային տարածքը Եվրոպայի։ Ինքը եկել է անվճար դասընթացներ անցկացրել մեր նավիգացիայում, ես չգիտեմ իր արժեքը ինչքան է, չեմ էլ պատկերացնում, եւ միաժամանակ իրանց անցկացրեցին մասնավոր հատվածի հետ, ՏՏ ոլորտի հետ, որովհետեւ ինքը այն մարդն է, որ գիտի այս մոտակա 30 տարին նավիգացիայում ինչա սպասվում, ու եթե մեր մասնավոր հատվածը դա հասկանա, ինքը կարող է ապագա լուծումներ առաջարկի նավիգացիայի առումով։ Իսկ այդ կառույցները շատ հաճախ շատ փակ կառույցներ են, այսինքն եթե մենք չկարողանանք այդ դուռը բացենք, ձև չկա, որ մեր մասնավոր հատվածը կարողանար այդ լուծումների առաջարկի ցանկի մեջ մտնել։ Եվ շատ կարևոր հարց ունենք, այսինքն բանի պահով, նոր ավիաուղիներ բերելու պահով։ Սա շատ կարևոր է, նելի մասնագետներ է եղել։ Ես բերել եմ Սայմոն Նեյթանը, որ Senior Route Development Manager-ը, այսինքն Կոպենհագեն օդանավակայանում ինքնա հիմնական ուղղությունները զարգացնում, օրենքի փոփոխություններ առաջարկում, եթե դրա կարիքը կա, եւ ասենց ասեմ, Կոպենհագեն օդանավակայան թիմը աշխարհի ամենաուժեղ թիմերից է, որ նոր ուղղություններ կարողանում են զարգացնել։ Ես դա ինքս տեսա 15 թվին, որ հարավային Աֆրիկայում գնացել էի ավիացիայի կոնֆերանսիայի, իրենց այսինքն իրենք հաղթեցին որպես համար մեկ թիմը աշխարհում։ Եվ միաժամանակ, որ ես ընդունվեցի այդտեղ, ես խոստվեցի, որ ես այնպես եմ անելու, որ Հայաստան ճանաչվի ամբողջ աշխարհում ավիացիայի ոլորտում հիմնականում։ Եվ շատ հպարտ եմ, որ հիմա քաղավիացիայի պետք չկա, որ չի իմանում Հայաստանի մասին։ Ես համարյա բոլորի հետ շփվել եմ, ու դա շատ-շատ մարդիկ են։ Ես շփվել եմ միջազգային քաղավիացիայի հետ, շատ հարգում են մեզ, Եվրոպայի քաղավիացիայի հետ, Եվրոկոնտրոլի հետ են շատ լավ հարաբերությունները, այսինքն ամեն ինչ արել եմ, որ չկասկածեն, որ Հայաստանը ինչ մեծ հնարություններ ունի, ու դա կոնկրետ արդյունքների բերել է։ Ու կոնկրետ արդյունքները կարամ ասեմ, կապ անկերությունը օրինակ, որ անալիտիկայով է զբաղվում ավիացիայի ոլորտում, ինքը հետազոտել է մեր շուկան, կոնկրետ ցույց է տվել, ապացուցել է, որ մենք շուկա ունենք, հնարություններ ունենք նոր ավիաներություններ բերելու, եւ այդ
Անալիտիկան ուղարկել է որոշում կայացնողներին ամբողջ ավիացիայում։ Ես podcast-ում եմ խոսացել, որտեղ 10,000 մարդ ավիացիայի ոլորտում լսել է այդ podcast-ը, որտեղ ես ներկայացել եմ հայկական շուկան եւ հնարավորությունները շուկայի։ Եվ այդ դրանից հետո ինձ հրավիրել են կոնֆերանսիայի, որտեղ ես խոսալու եմ հոկտեմբեր ամսին, ելի որոշում կայացնողների դիմացը։ Այս ամենը շատ կարևոր է, որովհետև վստահություն պետք է ստեղծենք Հայաստանի հանդեպ։ Պրոֆեսիոնալիզմ պետք է ցույց տանք Հայաստանի հանդեպ։ Եվ ուզում եմ նշեմ փոքր ավիացիայի հետ կապված զարգացումներն էլ։ Մենք այս վերջերս գրանցել ենք երկու փոքր Cessna 8-նավ, 172-177։ Այս տարվա ընթացքում օդապարիկել են գրանցել, այսինքն առաջին քայլերը փոքր ավիացիայի զարգացմանը արդեն սկսվել են։ Ճիշտ է, շատ խնդիրներ ունեն, այսինքն նույն մեր քաղաք ավիացիան սովոր չի եղել փոքր ավիացիայով զբաղվել։ Մենք ելենք խոչընդոտներ ստեղծում, հիմա մասնավորի հետ համագործակցելով փորձում ենք հասկանանք, ինչ անենք, որ հեշտացնենք այդ գրանցման process-ը, ինչ պետք է անենք, որ կրթենք մեր աշխատակիցներին, որ ապագայում խնդիրներ չունենանք։ Բայց բացի քաղավիացիան, եթե խոչընդոտներ են լինում քաղավիացիայից դուրս, ելի աջակցում ենք, որովհետև մենք շատ ենք ուզում, որ այս ոլորտը զարգանա։ Միաժամանակ արդեն մեր առաջարկը պատրաստ է, որ օրենքը փոխենք գերթեթև օդանավերի հետ կապված, մինչև 450 կիլո։ Հիմա անհնար է համարյա գրանցել այդ օդանավերը Հայաստանում։ Եվ ձեր համար ինձ թվում է շատ կարևոր թեմա է, դա նոր ավիաուղիներ բերել, մանավանդ low-cost ավիաընկերություններ բերել հայկական շուկա։ Այստեղ մենք կոնկրետ օրենքի փոփոխության առաջարկ ենք անելու օդի փողի հետ կապված։ Ես ասել եմ, որ ամնամեծ խոչընդոտներից այն է, որ ծախսերը շատ բարձր են Հայաստանում։ Համ զարդնոցի սակագներն են բարձր, եւ մեր օդի փողն էլ, այսինքն 10,000 դրամ դա քիչ, դա փոքր գումար չի, հաշվի առնելով, որ օրինակ Ryanair Tomsi Եվրոպայում, եթե միջին Tomsi գինը 40 եվրո է, այսինքն ստեղել 20 եվրոն մենակ օդի փողն է։ Դա լուրջ խնդիր է։ Մենք ուզում ենք առաջարկենք օդի փողը հանել նոր ուղությունների համար, որտեվ երբ ավիաներություն նոր ուղություն է զարգացնում, դա շատ ռիսկային այրա համար, այսինքն ժամանակ է պետք, որ ինքը կառուցի այդ շուկան ու նորմալ կարողանա աշխատի։ Մենք պարզ ասել են, եթե մենք այս օրենքը ընդունենք եւ միաժամանակ զվարտնոցն է պատրաստ լինի իր սակագները իջացնի զեղչտա նոր ուղությունների համար, իրենք մուտք կգործեն շուկա 2020 թվականի ամառը։ Ու դա գրավորել ունեմ։ Ryanair-ն էլ, Wizz-ն էլ, ու իրանք պատրաստ են միաժամանակ էլ մուտք գործեն շուկա։ Միակ խոչընդոտը, որ ես տեսնում եմ այսօր, նաև որ Ryanair-ը պատվիրել է Max օդանավը 226 հատ, եթե ուշացում լինի, այսինքն հիմա ինքը դեռ չի թռնում այդ օդանավը, եթե ուշացումներ լինեն, կարող է իրանք էլ ավելի ուշ մուտք գործեն շուկա։ Բայց վերջին տվյալներով ամեն ինչը գնում է ծրագրով, այսինքն իրանք պլանավորում են մուտք գործեն 2020 թվականին։ Wizz-ը երկուսն էլ low-cost-ը, Wizz-ը թռնում է Վրաստանում, այսինքն որ շատ հաճախ հայերը գնում են Վրաստան, հենց Wizz-երի համար են գնում, ճիշտ է թուրքական Pegasus-ի համար են գնում, բայց հիմնականում Wizz-երի համար։ Դե որ արգելված են, արգելված կմնա, միջով խնդիրը չլուծեն։ Այսինքն դա լրիվ նորմալ երևույթ է, որ նոր օթանավա ուրզգալի շուկա, որ եթե խնդիրներ ունենում, կանգնացնում են, խնդիրը լուծում են, նորից թռնում է։ Այսինքն կասկածանք չկա, որ Max-ը նորից թռնելու է։ Ժամանակի Իրենք ինձ ասել են, որ պատրաստ են նոր ուղությունների համար զեղչ տալ։ Ես տեղյակ չեմ զեղչի ինչքան է լինելու, այդ այ մոտ միակ հարցը մնացել։ Խնդրեմ, բայց մենք այդ process-ը վերահսկում ենք, այսինքն մենք իմանանք, եթե խնդիր կունենան զարտոցի հետ, այսինքն հուսով եմ, որ այդպես խնդիր չի լինի։ Ես իրանք էլ են ուզում նոր ուղություններ զարգացնեն,
հոսքը շատացնեն օթանավակայան։ Մենք արդեն հիմա համարյա պատրաստ է, սենց ասեմ, բայց շատ կարևոր հանդիպման ենք սպասում 31-ին ու դրանց հետո արդեն կարան կոնկրետ առաջարկ ուղարկենք։